Ողջույն, դու գտնվում ես ԵՍՄ մեդիանալիքում։ Իսկ մենք մասնակցում ենք Bitcoin կոնֆերանսին։ Կարճ ասած, մենք եղանք Megan Trainor-ի համերգին, քայլեցինք Los Angeles-ի փողոցներով, գերանք American Burger, տեսանք, թե ինչպես է վեգան ուրախությունից ուզվել, հանդիպեցինք մեր շատ սիրելի նիկնիմինին, տեսանք Liza Koshy-ին ու դե իհարկե շատ դասընթացների մասնակցեցինք։ Երևի Վեգայի դեմքից ակնհայտ է, որ առաջին օրը մենք ուղևորվեցինք Warner Brothers-ի ստուդիա։ Այնտեղ մենք իմացանք, որ մի ամբողջ քաղաք ու նույնիսկ ջունգլի են կառուցել ֆիլմերում նկարահանելու համար։ Ու նաև կատարվեց Վեգայի երազանքը։ Նա եղավ իր ամենասիրելի սերիալի տաղավարում։ Ճիշտ է, մի փոքր բարդ, բայց ամեն դեպքում մենք կարողացանք նաև մտնել Ellen TV Show-ի տաղավար։ Հաջորդ օրը մենք գնացինք Հոլիվուդ ու այնտեղ կատարվեց արդեն Շուշանի երազանքը։ Ամեն ինչ այնպես էր, ինչպես մենք տեսել ենք ֆիլմերում։ Հայկ, the floor is lava. Հինգ, the floor is lava. Երեք։ Այստեղ խաղացինք նաև the floor is lava հայտնի խաղը ու Հայկը բարձրացավ սեղանի վրա։ Շատ մոտիկից տեսանք Հոլիվուդի նշանը, քայլեցինք աստղերի փողոցով ու դե իհարկե կերանք ամերիկյան բուրգեր ասվածը ու լավ չաղացանք։ Հաջորդ օրը նախաճաշելուց հետո մենք ուղևորվեցինք Անահիմ, որտեղ անցկացվում էր Վիդքոնը։ Շուշան, այստեղ զուգահեռ անցկացվում էին դասեր վլոգինգի թեմաներով, իսկ առաջին հարկում կային շատ հետաքրքիր զբաղմունքներ, խաղեր, մրցույթներ, նկարվելու շատ տեղեր, շատ վառ մարդիկ ու դե հայտնի մարդկանց հետ սեմինարներ։ Մենք 5 հոգով։ Հիմա Վիդքոնում ենք։ Եկել են գրած բանանք։ Ու արդեն տպավորված ենք ճնացել ոչ մի բան չի սկսվել։ Հիմա գնանք on-stage։ Կարակտեսենք, թե ինչ մեծ բեմա ու թե ինչ հայտնի աստղա լինելու։ Շատ-շատ կայֆ, իրանք երևի թե ամենը նաուշտիկերով լսել եք։ Իրա երկեց հասա տանգի դիմեք։ Այսօր մեր մոտ Bitcoin-ի առաջի օրն է։ Ու իսկ ոմա այս լավագույն վերջնա լինելու օրվա։ Հոպա։ Բարև բոլորին, մենք հիմա գտնվում ենք Վիդքոնում ու արդեն առաջօրը ավարտվել է աննկարագրելի շատ էմոցիաներ, լիքը հետաքրքիր պահեր ու մենք երեք սովորեցինք, թե ինչպես ավելի հետաքրքիր դարձնել վլոգը։ Ես առաջօրը վառա ինձ թույն GoPro։ Մենք եղանք Zakking-ի workshop-ին, որ շատ թույն վիզուալ էֆեկտներ է անում։ YouTube on stage համերգին մասնակցեցին, որի ընթացքում ելույթ ունեցա Megan Trainor։ Այս ժամանակ մենք ուղակի գաղափար ունենք, որ կարողանալու ենք John Green-ին ինտերվյու անել։ Do you still remember the first day you decided to do something like this, and could you imagine then that it would become something really huge and massive? Yeah, I remember the first day when we put tickets on sale because we only sold 2 tickets. It's obviously come a long way since then, and I feel really, really grateful that this can be a place where people come to discuss their love of online video. And what do you think, what is the biggest opportunity that Bitcoin gives to all the creators? I hope that it allows creators to connect with the people who love their work, while also allowing creators to connect with some of the people who make their work possible
that, whether that means sponsors or people who work at YouTube or Facebook or other video platforms, so that we can have a direct conversation with the people who are working at YouTube and shaping how we watch stuff. We've already met thousands of creators only here in VidCon. Do you think is there still a free space for? Yes. Մենք ենք ցնոր այնտեղից վազելով գնացինք այնտեղ ու մտանք, որ Ջոն Գրինին բանանենք, ինտերվյու վերցնենք Ջոն Գրինից, Վեգա ասաց. Երջում եմ սա թիմային աշխատանքի կատարյալ օրինակեր, երբ որ մարդիկ առանց իրար բանասելու հասկանում են ինչ պիտի անեն, լույս չկա, բոլոր միաժամանակ ֆանալիկները վառում են։ Ի դեպ, մենք նաև հարցազրույց ենք վերցրել շատ հայտնի FB Family-ից, այն կտեսնեք մեր ալիքում շատ շուտով։ Ամերիկայի և Վիդքոնի մասին շատ ավելի մանրամասն կարող եք իմանալ մեր ալիքների վիդեոներից։ Ինձ Ամերիկայում ամենաշատը դուր են եկել Warner Brothers-ի ստուդիան ու Peanut Butter-ը։ Ինձ Ամերիկայում դուր է եկել հանդուրժողականությունը։ Ամերիկայում ինձ շատ դուր եկավ կյանքի դրայվը։ Ինձ Ամերիկայում դուր եկավ հնարավորությունների շատ լինելը։ Ինձ Ամերիկայում ամենաշատը դուր է եկել մարդկանց բարի լինելը և Լայզա Կոշիին տեսնելը։ Իսկ մենք շատ տպավորված, շատ մոտիվացված ու շատ շնորհակալ ասում ենք ձեզ հաջողություն, կտեսնվենք մյուս տեսանյութերում։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և սեղմել զանգակը, մյուս տեսանյութերը բաց չթողնելու համար։